Ես քնարիկ Մանուկյանն եմ, վստահելով բարեկամիս տղային, տան փաստաթղթերը տվել եմ իրեն, վարկ վերցնելու համար, գաղտնի կերպով տունը վաճառել է ուրիշի անունով է դարձրել։ Բա գիտես տունը կորում է ձեռքիցս։ Տղա տունը կերել է, ես աման չեմ։ Կմտնեք սուսուփուս, կստորագրեք զենցը տուն չհանեք, դուրս կգաք։ 40 տարի ես կինը պանջվավ աշխատեց մի տուն հետ գծեց, էնել խապին ձեռներից առավ։ Արդեն մի տարի ստեղ չի։ Ամեն ինչ չի պայմանավորված այդ քրական գործով։ Ես իրանից ամեն ինչ հավատում էի։ Թող ես կնգա, քարտինգը հետ գա։ Մեկ պատուհանի այսօրվա հերոսը վստահելով բարեկամին առանց կարդալու ստորագրել է փաստաթղթեր, որի հետևանքով զրկվել է բնակարանից։ Հնարավոր է արդյոք ապացուցել դիտավորությունը եւ վերականգնել կորցրած սեփականության իրավունքը։ 16 թվականին օգոստոսին երեխաներից ուզեցան գնան Ամերիկա։ Եղբորս աղջիկը ասեց, որ գործ անող կա։ Ասի ուղարկե, եկան մեր տուն։ Ճիշտ ասած 4 հոգու համար ուզում էին $40,000, ասեցի ի վիճակի չեմ տալու 40,000, մի հոգու համար տղայիս համար 9,000 ուզեցին, ասեցի լավ 9,000-ը համաձայն եմ, բայց ասես ժամանակ գումար չկա, տունը պետքա վարկի տակ դնեմ, աղբորս թոռը ինքը տենց շրջապատ ուներ բանկերում, բան ասեց հորքուր, ասեց ես կարող եմ բանկից վարկ վերցնել, տղաս այդ ժամանակ սև ցուցակ էր ընկել։ Եկավ այստեղ տվեցի դոկումենտացիան իրանց, կիպաճին էլ չտվեցի, օրինական, իսկական դոկումենտը կադաստրի տվեցի իրեն, որ Արտուր Մատինյանը, եղբորս թոռը, կարողանար վարկ վերցնել։ 60,000 մեկ տվեցին, $300 էլ մեկ տվեցի իրան, որ ինքը յանի բանկում այդ սև ցուցակից հանել տա։ Ու տունը պետքա գրավ դնեինք։ Ուրեմն ամբողջ օգոստոս ամիսը անցավ, սեպտեմբերի կեսեր անցավ, գնացի տուն, ահագին վիճեցինք, բան ասեցի դոկումենտներս հետուրել չեմ ուզում։ Եթե չի ստացվում հետո, չէ, հորքուր լինում է, երկու օր սպասի։ Արման անունով կադաստրում ինչ-որ աշխատող կա, որ այդ ամբողջ դոկումենտացիան ինքը կեղծ անում է։ Ես դա չգիտեի, ասում էր ինքը բանկի աշխատող է։ Ուրեմն սեպտեմբերի վերջն էր, 30-ն էր, զանգ տվեց ինձ, հորքուր ասեց, ուղարկի Բաղդասարին ու Աննային, թող գան կադաստրի մոտ իրանց սպասում եմ, շտապ այդ դոկումենտը առանց կարդալ, ընթերցելու ստորագրեն, 2 օր հետո բանկից փողը կստանանք։ Մաման զանգ արեց, ասեց սենց Ռայսիա գնացեք, անկին կնոջս վերցրեցի, գնացի Ռայսիա, Արտուրին հանդիպեցի այնտեղ, Ֆայլաբազարի վերևը, ես ինչ իմանամ, այդտեղ կադաստրն է, թե ինչ է, դիմացա բանկ են գնում։ Արտուր ինձ կանչեց դուրս, ասեց կմտնեք սուսուփուս, կստորագրեք զենցը տուն չհանեք, կստորագրեք դուրս կգաք։ Աննային ասեցի Աննամ, մտնենք, Արտուրն ասում է մտնենք սուսուփուս, ստորագրենք դուրս գանք, բայց չկարդամ, ինչի համար եմ։ Այնտեղ իրան անպատվեցի, ասեցի դավայորնի աղբերս է։ Չէ, դավիրա չես անում։ Կադաստրի աշխատողը դոկումենտացիան դնում է, երեխեքը ստորագրում են, առանց կարդալու ստորագրել են ու իրանց ոչ մի դոկումենտ չեն տվել կադաստրում։ Մտածեցինք, որ հա, հեսա կգնանք բանկից փողը կստանանք էսեն են, հետո Արտուրը այդ Արմանի հետ եկավ այստեղ մեր տուն, այս ամուսնու սեփականությունն է, բա հորքուր ասեց, պետք է այս տունը նկարենք, որ Ազատյաջան բանդա գարանտ կանգնի ու փողը ստանանք բանկից։ Նկարեց այդ Արմանի հետ, գնացին։ Ամուսնու ստանում են կադաստր, էլի, նույն այդ կադաստրում, որ դոկումենտան ստորագրի։ Ինքը հեռու կանավ, ես բակեց այդ քնարկի մոտ, հայրը տուն եք վաճառում։ Ասում ես այս գամած, ասես հայրը ես որ զանգամ կարկանը, վաճարկեցին, տուն եք վաճառում։ Ասեք ջան, ես վաճարկի տուն չունեմ, ստորագրես է, կարոս։ Ասում են իշա, արտուն չես դավերի անում, արտունը բանա,
Ֆրանսիացի անում։ Ասում ես ոնց է դավերա չեմ անում, ես քեզ ոնց դավերան։ Փոշմանսի համար այդ թղթերը դու բերվի ու չստայի։ Կամ չղայից հապեի։ Հաջորդ օրը Արտուրը գալիս է մեր տուն, մենք միասին, ես, ամուսինս, Արտուրը, գնում ենք մեր Էրեբունու շրջանի նոտարի մոտ։ Մտան նոտարին հարցրեցի օգնականներ, ասեց հանկարծ իրեն ոչ մի փաստաթուղթ չտակ, ոչ տեղեկանք, ոչ լիազորագիր, ոչ մի բան, իրանք ուզում են ձեր տունը ձեր ձեռքից վերցնեն։ Դուրս եկա ասեցի Արտուր չես ամանջում, ես ինչ ես անում, բայց ես գործ ունեմ, Արմանին կանչեց։ Արման ասում է, ինչ կլի բարեկամը տա էլի իր անունով սարքի։ Ամուսինս ասեց, ոնց, իմ եկատունը ես իմ տղու վրա չեմ գրանցել, իմ տղեն առանձին տունը, իմ տունը ես ինչպես կարող եմ գրանցել բարեկամի երեխու վրա։ 47 տարի տանջվել եմ այդ բան համար։ 30 մեկը միշտ կողքորը չես կարող ասես $10 փոթր։ 36,000, 37,000 ջրի չէի բերել հավաքը։ Ու մեքենայի մեջ Արմանը Արտուրին սենց անում, այնպես արա ասա, որ 15 օրվա մեջ կարողանաս համոզես, որովհետև այդ թուղթը 15 օր ուժ ունի, նրանց հետո ոչինչ չեն կարող անենք։ Ու մենք հրաժարվեցինք, երեխեքին ուղարկեցի կադաստր, ասի գնացեք հələ կադաստրում դիմեք, տեսեք ձեր տունը ինչ բանի է, թուղթ եք ստորագրել, այնտեղ չէին ուզեցել, հարցս ասել ոնց չեք տալի, բացեք, որովհետև սենց հարցեր առաջացել, եկել են այս տունն են ուզել ինչ որ բան անեն, հանել են, որ Վրեժ Դանելյանի անունով է։ Իսկ ով է Վրեժը Դանելյանը։ Չենք ճանաչում, մենք չենք տեսել։ Իրանց շրջապատի այդ 4 հոգին, որ իրար հետ գործ են անում, իրանց ընկերներն են երևի։ Եկա տունը նվիրեմ կհամ, ասկոտեղի մեջ տանեմ նվիրտամ ու հոշի բան, Հարցաքննության ժամանակ իրանք ասեցին, որ բանկից վերցրել $14,000 գումար, որպես վարկ, Վրեժ Դանելյանի անունով։ Խոսեցիք ձեր բարեկամի տղայի։ Այո, եկավ այստեղ, խնդրեց, աղաչեց, ասեց մի ամիսի 2 ամիս ժամանակ տուր, ես ձեր տունը կվերադարձնեմ։ Բայց ինքը ընդունեց իր մեղքը։ Այո, ընդունեց։ Ինչ ասաց։ Ասեց, թե ես էլ չեմ իմացել հորքուր ինչի տակ են ստորագրում, բայց այդ տունը հետ կգա ձեզ։ Մի ամիս սպասեցինք, 2 ամիս, անընդհատ զանգ է տալի հորքուր հեսա։ Ես գնացի փետրվարի սկզբին, հենց մեր Էրեբունու քննչականում հայտարարություն տվեցի, որ այսպես դեպք է կատարվել։ Ու 17 թվականից մինչև այսօր քննիչները հարցազրույց են անում, կանչում են։ Ես ասում եմ, ես եմ այդ գործարքը ամբողջ դոկումենտացիան տվել։ Տղաս գնացել մենակ ստորագրել է, ինձ կանչեք, ես իրենց հետ զրուցեմ, թեկուզ Արտուրի հետ։ Երես ձեզ մոտ խոսենք, թող ինքը ճիշտ ասի, գործը ինչպես է եղել։ Գալստյանը, այս մի քննիչը ոչ մեկից չի կանչել հարցաքննության, նրանք գույնը կանչում էին, նորությունները իմանում ենք։ Սա մի անգամից տղայից կանչել էր երեկոյան, բա կարճում են գործը։ Ես էլ իրեն հետ խոսեցի, ասեց ինչպես ես կարճում։ Ասում եմ նույն գործերը կա, ինչ տարբերություն, ասում եմ 5 քննիչ, ասենք նույնը գրել է։ Հիմնական ասում են ապացույց չկա։ Ապացույցը ո՞րն է։ Եթե ես ներկա եմ, Արտուրը ներկա է, որ ինչ խոսակցություն ա եղել, ինչպես են տունս ձեռքիցս տարել, դա իմ ասածը օրենքին ապացույց չէ։ Հիմա տվել ենք դատարան, մեծամասամբ քննիչի բանով, որ ինքը գործը լավ չի արել, հիմա տեսնենք ինչպես կընթանա, հետո նոր տան հարցը պետք է դրվի արդեն։ Ի պատասխան մեկ պատուհանի հարցման, թե ինչու է գործը կարճվել, Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեն ուղարկել է հետևյալ գրությունը։ Քրեական գործը հարուցվել է 2017 թվականի փետրվարի 13-ին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 178-րդ հոդվածի խարդախություն 3-րդ մասի առաջին կետով եւ նախաքննությունը կատարվել է Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության, Էրեբունի եւ Նուբարաշեն վարչական շրջանների քննչական բաժնում։ Կատարված բազմակողմանի, լրիվ եւ օբյեկտիվ նախաքննության ընթացքում պարզվել է, որ քրեական գործով բացակայել են խաբեությամբ եւ վստահությունը չարաշահելու եղանակով ուրիշի գույքի հափշտակություն կատարելու հանցակազմի տարրերը, իսկ վեճը կրել է քաղաքացիա իրավական բնույթ։
Ուստի նախաքննական մարմինը 2020 թվականի մարտի 27-ին որոշում է կայացրել Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 35-րդ հոդվածի առաջին մասի 2-րդ կետով սահմանված կարգով քրեական գործի վարույթը կարճելու մասին։ Քրեական գործ չի կարող հարուցվել եւ քրեական հետապնդում չի կարող իրականացվել, իսկ հարուցված քրեական գործի վարույթը ենթակա է կարճման, եթե արարքի մեջ հանցակազմ չկա։ Ուսումնասիրել ենք փաստաթղթերը, որոնք որ տրամադրվել են Տիկին Քնարիկի կողմից։ Մեծ մասը փաստաթղթերի վերաբերում էր քրեական գործին, խորտ կտամ այս պայն քրեական գործի հետ կապված է, հնարավոր է իհարկե բողոքարկել, բայց փորձենք տեսնել արդյոք այն ինչ ունենք այս պահին, այդ փաստերի շրջանակներում կա այլ լուծում քաղաքացիական գործի շրջանակներում, որովհետև քրեական գործով կարծես թե նման է իրավիճակը փակուղայինիկ, այն որ այստեղ չկա հանցակազմ, դեռ չի նշանակում, որ այդ գործարքը օրինական է։ Այսինքն մենք քաղաքացիական օրենսդրության շրջանակներում ունենք գործարքների անվավերության հիմքեր, որոնք որ տարբեր են եւ պարտադիր չի, որ լինի խարդախություն, որպեսզի գործարքը անվավերվի։ Գործարքն առ ոչինչ է գործարքի ձևը չպահպանելու, գործարքից ծագող իրավունքների գրանցման պահանջները չկատարելու, կեղծ կամ շինծու գործարք կնքելու, անգործունակ քաղաքացու կողմից կնքվելու եւ օրենսգրքով սահմանված այլ դեպքերով։ Վիճահարույց գործարքներն անվավեր ճանաչելու հիմքերից են օրենքի պահանջների խախտմամբ գործարք կնքելը, էական նշանակություն ունեցող մոլորության ազդեցության տակ գործարք կնքելը, խաբեության կամ բռնության սպառնալիքի ազդեցության ներքո գործարք կնքելը եւ այլն։ Նույնիսկ եթե քրեական գործի վարույթը կարճված մնա եւ կարճումը լինի օրինական, այն բոլոր ցուցմունքները, որոնք որ գործում առկա են, կարող են վկայել նաեւ գործարքի անվավերության մասին քաղաքացիական օրենսգրքի շրջանակներում։ Կասեցվել է քրեական գործը պետք է վերջանար, հետո նոր քաղաքացիականը լսվի դատարանում։ Այսինքն հիմա քանի որ քրեականի հետ կապված ուրիշ դատական ընթացք կա, դեռևս քաղաքացիականը մնալու է կասեցված, մինչև այնտեղ որոշում լինի։ Տեսեք, քաղաքացիական դատավարության կարգով գործի քննությունը կասեցվում է, եթե դրա քննությունը հնարավոր չի մինչև քրեական գործով որոշման կայացումը, ըստ երևույթին այդ հիմքով հենց կասեցվել է, եւ եթե դատարանը գործի քննող քաղաքացիական արդեն տեղեկան է վերջնական, որ կարճման որոշումը կայացվի եւ բողոքարկումների արդյունքում եթե կարճված էլ մնա, այդ գործը, ապա այդ քաղաքացիական գործը շարունակվելու է։ Այդտեղ արդեն կարծում եմ հնարավոր են որոշակի լուծումներ, ճիշտ է, դա կախված է լինելու գործի փաստերից եւ որոնք որ նաեւ քրեական գործն է օգնելու, այդ բոլոր ցուցմունքները ըստ էության դառնալու են քաղաքացիական գործով ապացույցներ։ Հայցադիմը, որը ձեր կողմից ձեր տրայոնից ներկայացվել էր, վերաբերում էր հենց այն հիմքին, որ ես նշեցի, խաբեության, ազդեցության ներքո։ Դա իրականում այն դեպքերին է վերաբերում, որը որ եթե խարդախությունը հաստատվեր, ինքնին դրանով նաև կհաստատվեր խաբեությամբ, գույքը հափշտակելը, նշանակել, որ խաբեությամբ է նաև կնքվել այս գործարքը։ Խաբեության, բռնության, սպառնալիքի ազդեցության ներքո մեկ կողմի ներկայացուցչի, մյուս կողմի հետ չարամիտ համաձայնությամբ կնքված գործարքը, ինչպես նաև այն գործարքը, որն անձը ստիպված է եղել կնքելու ծանր հանգամանքների բերումով իր համար ծայրահեղ ոչ ձեռնտու պայմաններով, որից օգտվել է մյուս կողմը, ստրկացուցիչ գործարք, դուժողի հայցով դատարանը կարող է ճանաչել անվավեր։ Բայց առնվազն իմ մոտ տպավորություն առաջացավ, որ դա միակ հիմքը չէ։ Վճռաբեկ դատարանը եւս ունի նախադեպեր, որոնք վերաբերում են խաբեության ազդեցությամբ կնքվող գործարքին եւ հստակ արձանագրվել է, որ խաբեության ազդեցությամբ կնքվելու դեպքի համար պարտադիր պետք է ապացուցի, որ մի կողմը գործարքի մյուս կողմին խաբել է։ Այստեղ ունենք մի փոքր այլ իրավիճակ, ունենք իրավիճակ, երբ որ կարծես թե երրորդ անձն է նաեւ օգտվել է ամեն ինչից, թե չգիտեմ ինչ շարժարքներից ելնելով, բայց հնարավոր այլ լուծում առաջարկեն որպես իրավական հիմք, դա կարող է լինել էական նշանակություն ունեցող մոլորության ազդեցությամբ կնքված գործարքը, երբ որ գործարքը կնքող անձը մոլորության մեջ է եղել եւ պարտադիր չի, որ մյուս կողմը իրեն խաբած լինի։ Էական նշանակություն ունեցող մոլորության ազդեցության տակ կնքված գործարքը դատարանով կարող է անվավեր ճանաչվել մոլորության ազդեցության ներքո գործած կողմի հայցով։ Էական նշանակություն ունի գործարքի բնույթի կամ դրա առարկայի այնպիսի հատկանիշների վերաբերյալ մոլորությունը, որոնք զգալիորեն պակասեցնում են այն ըստ նշանակության օգտագործելու հնարավորությունները։
Գործարքն այս հիմքով անվավեր ճանաչելու հիմքն առկա է, երբ կնքված գործարքը էական մոլորության հետևանքով չի արտահայտում կողմի իրական կամքը, չնայած գործարքը կնքվում է իր կամ արտահայտությամբ, գործարքի կնքման համար նշանակություն ունեցող հանգամանքների սխալ պատկերացման արդյունքում, այդ թվում, երբ կողմերից մեկի կամքը ուղղված է եղել որոշակի գործարքի կնքմանը, օրինակ գրավի պայմանագրի կնքմանը, մինչդեռ գտնվելով մոլորության ազդեցության տակ, կնքել է մեկ այլ գործարք, օրինակ առուվաճառքի պայմանագիր։ Տիկին Քնարիկի պատմությունը լսելուց հետո մեր առաջին կանգառը նրա եղբոր Թորան Արթուր Մատինյանի տունն էր։ Արթուրի բազմաթիվ հեռախոսահամարներից որևէ մեկը հասանելի չէր, տանդուրն էլ մեզ համար չբացվեց, թեև նկատել էինք, որ պատուհանները բաց էին։ Ես բնակվում եմ 5 տարի Տիկին Քնարիկի տղայի բնակարանում։ Մի օր Քնարիկը զանգահարեցին, ասեց Անուջան, տունը մարդագալու տուն է եղի, որ գալու են բնակարանը նկարեն։ Սլասի ես տունն եմ, Մորքուջան, թող գա։ Անցավ մի 2 ժամ, եկե տեսնեմ Արթուրը 2 հատ տղու հետ, եկան սկսեցին սենյակները նկարել։ Դե քանի որ Արթուրն էլ էր իմ ամուսնու բարեկամը, շատ շնորհքով, շատ վստահելի ընդունեցինք, նկարեցին, անցավ մի քանի ամիս զանգեց մորաքույրը, նորից են գալի նկարահանեն, ասի խնդիր չկա։ Հետո անցավ որոշ ժամանակ մորքուրը լացելով զանգեցին, գիտես տունը կորում է ձեռքիցս, որ արդեն նկարեցին գնացին, քանի հոգի մեր տուն զանգահարում են, բայց բնակարանը վաճառում եք, ասում եմ ոչ, այս բնակարանը դատի առաջ է կանգնած, ասում եմ, չէ։ Ես իրան տեսա, Արթուր ասի, մորքուր ենք բողոքում են, տալու են դատարան գործները, մեղտեք, չգնեք կաղմասի դռները, եկեք այդ տունը ոնց փոխել եք, բղդոյի անունից գցել եք ձեր անունով, են բան արեք, տեղափոխեք, իր անունով պզնենք, ասաց, ապեր ասաց, այս քանորը կանենք ասաց։ Էլի համայրամ երև մի ամիս անցավ, էլի կանչի հետը խոսացի, ասաց ապեր ասաց, կարոչ իրանք որ դե ուզում են, թող բողոքեն, մենք բղդոյից մետ են ես տուղտ ենք վեկալ է, որ ինչ էլ անեն, մենք այդ տունը չեն կարա մեր ձեռից առնեն։ Նու այդ ժամանակ ես մորքուրենց էլ ասի, որ ես բաներ ասում, գնացեք բողոքեք։ Կադաստրում հնարավոր է արքու վաճառքի պայմանագիր անել առանց նոտարի։ Տեսեք, կառավարությունը ունի սահմանած տիպային ձևեր, պայմանագրերի, որոնք որ կադաստրի կոմիտեի գրասենյակում հնարավոր է կնքել եւ այդ դեպքում նոտարական վավերացում չի պահանջվում, այսինքն անշարժ գույքի առուվաճառք, վարձակալություն եւ այլն այդ գործարքները նաեւ հնարավոր է տեղում կադաստրում։ Այստեղ կադաստրի աշխատակիցը այդ ֆունկցիան, այդ պարտավորությունն ունի, բացատրելու օրինակ ինչ գործարք է կամ, չգիտեմ, մյուս կողմի արկայությունը արդյոք այդտեղ պարտադիր է թե ոչ, որովհետև մարդիկ գնացել ընդհանրապես ստորագրել են իրենց խոսքով եւ գումարը տային, չէ՞, կադաստրում եթե ստորագրել են։ Կամ այո, հենց այդ գումարը իրար փոխանցելու։ Ու փաստաթուղթ չեն տվել տղայից։ Կասկածներով հնարավոր է տվել են ուղղակի միանգամից Արթուրն ավերսական փոխանցել են Արթուրին, ամեն դեպքում կադաստրում եւս բնականաբար գործարք կնքելուց ներկայացնում են, ինչ գործարքի մասին է եւ հենց ձեր քրեական գործի նյութերում կադաստրի համապատասխան աշխատակիցը եւս ցույց կետվել նշելով, որ այդ ամենը կատարվել է եւ վճարումների մասով եւս այդտեղ կան տերմինալներ, որոնցով հնարավոր է վճարում անել դիմումը ստորագրելուց սովորաբար տրվում է ստացական դիմողին եւ այդ ստացական իման վրա հետագայում կատարվում է, բայց քանի որ առողջարքի պայմանագիր էր դրա պետական գրանցում մեկներ, հնարավոր է ձեռք բերողին, թվացնա, այսինքն գնորդը պետք է ստանալ այդ վկայականը, բայց ինքնին կադաստրում գործարք անելը որևէ կերպ ապօրինի չի կարող դարձնել, այս ամենը, դա կարող է ուղղակի եւս մեկ լրացուցիչ փաստարկ լինել, որ հիմնավորի, որ այստեղ իրոք մոլորության տարկա, որովհետև ենթադրենք, եթե նոտարում լիներ, շատ ավելի քիչ հավանական կլիներ ենթադրաբար, որ նոտարը հնարավոր է մեկ քայլ ավելի մանրամասն ներկայացներ, թե ինչ գործարքի մասն է։ Քնարիկին կանչեցի, ասի մորքուր ասի, զգուշացրել են, ստեղի թաղայինն է եկել, որ զգուշացնում են, կես ինչ օրը ձեզ բնականից անելու են։ Մորքուրն եկավ մեր տուն։ Մի 2 ժամ հետո տեսնենք 2 հատ
միլիցիայով, մեկ էլ բանը Քաղնասի պետն ու մի հատ է կին էր։ Այս տունը պետքա ազատեք, առնվազն 5 օրում պետքա ազատեք։ Ասեցին, որ խաբեբայություն ա եղել, ինչ ա եղել, մենք չգիտենք, գիտենք, որ այս տունը Վրեժ Դանիելյանի անունով ա։ Օրենքով էլ չելն ուժով էլ պետք է վերադարձնեն իրանց այս տունը։ 40 տարի սկին աշխատել այս մի տունը հետ գցե, են էլ միզաշտը տա ուրիշին, անմեղ իզուր տեղը տաում են մարդը, որ սաղ կյանքը իր տամեջ պահել է, իր տամեջ կերցրել է, մորն ու տղու համար, երև իրան տանիքի համար այդքան բան չի արի, ինչ որ իրանց համար արի։ Մինչև իմը Ռուսաստան գնալ է, ես իր այդ խոսացի, ինքն ասաց Արտո ջան ասաց, ինձ էլ են խապել, այդ սաղ արել է իր քեռու Փեսեն, Արմանը։ Ասաց ինք իր ընկերներով ինձ էլ են խապել, մենք պետք է բան անեմ էլ, ես դեպի Մորքուրես կոմիս կլնեմ, քնարենց կոմիս կլնեմ, դատարանում իրանց համար ցուցմունք կտամ, որ այդ տունը հետ վերադարձվի։ Հետո մի անգամ էլ իր մայրն եկավ մեր տուն, Սուսան ջան ասի, խաբել եք այդ մարդու տունը, հետ տվեք ասի, ամոթ է, ինքը ձեզ շատ բաներից փրկել է։ Եկեք այդ մարդու տունը հետ տվեք ասի, ինչքան կերել են ասի, քանի հոգով կերել են։ Ասեց որտեղից տամ, իմ տղուն 3000 փող ա հասել, կերը պրծել է։ Դաժե իր տղեն էլ նշել է մեր տեքորս մոտ նշել է, որ այդ գումարը դաժե իր փեսուն էլ է հասել, Մատինյան Արտուրի փեսուն։ Նկարահանումների ընթացքում Արտուր Մատինյանի հեռախոսահամարներն անհասանելի մնացին։ Մենք եւս մեկ անգամ այցելեցինք նրանց տուն։ Դուռն էլի փակ էր։ Այս անգամ հաջողվեց խոսել Արտուրի մայրիկի հետ։ Ալո, բարև ձեզ։ Տիկին Սուսաննա, մեզ դիմել է ձեր բարեկամուհին, պատմել է, որ ձեր որդու հետ կապված խնդիր է առաջացել եւ ձեր որդին խարդախության միջոցով իր տունը վաճառել է այլ մարդու։ Դուք սրա մասին տեղեկություն ունեք։ Մեզ նաև պատմել են բարեկամները, որ ձեզ հետ խոսել են այդ մասին եւ դուք ասել եք, որ ձեր տղային շատ քիչ գումար է դրանից հասել եւ արդեն դա վերջացել է։ Ասեն խոսակցություն չի եղել, ես ոչինչից տեղյակ չեմ, եկլորի ինքը որինված բան է, ես տեղեկություն չունեմ, ես ոչ մի բան ոչ գիտեմ, ոչ էլ տեղյակ եմ։ Տիկին Սուսաննա, իսկ մենք ինչպես կարող ենք ձեր որդու հետ կապվել։ Մենք բազմաթիվ հեռախոսահամարներ ունենք իրենից, բոլորն անհասանելի են։ Ուրեմն ասեք, իմ որդին արդեն ես մի տարի ստեղ չի, ես տեղն էլ չգիտեմ։ Դուք կարող եք, ես չեմ անում, եթե տեղը իմանաք ինձ էլ ասեք։ Այսինքն դուք քնարի ընտանիքի հետ շփում ունեք հիմա։ Հիմա չէ։ Ինչու։ Ես չգիտեմ, ես չեմ իմանում, ես տեղյակ եմ ոչ մի բանից, դուք իրան գտեք, իրանից ամեն ինչ իմացեք, ես տեղյակ չեմ։ Եթե մարդը գիտակցել է, որ կամ իր այդ բան վստահ եղել, որ կնքում է մեկ այլ տեսակի գործարք, բայց կնքվել է մեկ այլ, սա հնարավոր է, որ դիտարկի որպես մոլորություն, այո։ Վանիկ, իրականում մինչև հիմա էլ ընտանիքը տիկին Քնարիկի ոչ իրենք ոչ որդին չեն հասկանում, արդյոք առհասարակ որևէ վարկավորում իրականացվել է այս անշարժ գույքի հիմքով, թե ոչ։ Ձեզ մոտ եղած փաստաթղթերում այս տեսակ ինֆորմացիա կա արդյոք, թե ոչ։ Ոչ, վարկավորման հետ կապված ինֆորմացիա չկա, ուղղակի մեկ ինֆորմացիա կա, որը իմ մոտ մի փոքր անհասկանալի էր ինձ համար, առհասարակ Արտուր Մատինյանի դերակատարությունն է այս գործով, եւ արդյոք որովհետեւ ցուցմունքներում նշվում է, որ գումարը է տրվել այս բնակարանի վաճառքի դիմաց, այդ գումարը կարծես թե փոխանցվել է հենց Արտուրին, եւ այս հարցերն է, որ կարող են առաջանալ, եւ պետք է դրանք եւս բարձրաբանեն, ես օրինակ Տիկին Քնարիկին կուզեի հարցնել արդյոք այս գումարային պատմություններից ի վերջո գումար ստացել են, չեն ստացել։ Արտուրը չենք ստացել ոչ մի գումար։ Մենք չենք իմացել, որ իսկ Արտուրը եւ գումարը բաժանել են 4 հոգու մեջ։ Արտուրի մայրը մեծ զրույցում հերքում էր ընդհանրապես, որ ինքը որևէ ինֆորմացիա ունի։ Իսկ դատարանում Արտուրը վերկացավ ասեց, որ Բաղդասարը չի իմացել, որ արկո վաճառքի պայմանագիր է եւ իրան ոչ մեկը ոչ մի կոպեկ փող չի ստացել դատարանում, ինքը վերկացավ ասեց Արտուրը։ Սա կարող է հետո օգտագործվել օրինակ մոլորությունը ապացուցելու համար։ Այստեղ հարցը առաջանալու արդյոք
Վրեժ Դանիելյանը գումար վճարել է թե ոչ, եւ անխուսափելիորեն առաջանալու են նաեւ եթե գործարքը համավեր ճանաչվեց, էական մոլորության ազդեցության դեպքում ամեն կողմը, որը գործարքով ինչ որ բան է ստացել, տեղի ունենում երկկողմանի ռեստիտուցիա, որը նշանակում է, որ ամեն կողմ վերադարձում է այն ինչ որ ստացել է։ Այսինքն ստեղ ի տարբերություն խաբեությամբ կնքված գործարքի, որի դեպքում կողմը, որը որ անբարեխիղճ է, որևէ բան ակնկալիք չի կարող ունենալ, որ իրանք կվերադարձնեն, այսինքն խաբեության դեպքում խաբող կողմը, այսպես ասած, չի ստանում ոչ մի բան։ Բայց էական ազդեցության մոլորության դեպքում, քանի որ անպայման չի որ գործարքի մյուս կողմը, անբարեխիղճ լինի, նա պետք է իր վճարածը հետ ստանա։ Եվ այստեղ նաև երկրորդ պահանջ կարող է առաջանալ, եթե իհարկե ապացուցվի, որ այդ գումարը Արտուրն է ստացել, քրեական գործի բոլոր նյութերը պետք է շատ մանրամասն ուսումնասիրվեն, որպեսզի դրանց տրվի քաղաքացիական իրավական գնահատական եւ շատ լավ է որ ունեք դատական գործ, ենթադրում եմ նաեւ այդ դատական գործը ժամկետի մեջ է, հա, հայցադիմում ներկայացրել, քանի որ կա նաեւ բաղանության ժամկետ հայցային եւ համավեր գործակները 1 տարվա ընթացքում հնարավոր դիմել դատարան, ենթադրում եմ այդ ժամկետը պահպանվել է եւ այդ գործը պետք է օգտագործեք վերսկսելուց հետո, որպեսզի այս քրեական գործով ձեռք բերված բոլոր ապացույցները ճիշտ իրավական գնահատական ստանան եւ արդեն ձեր պահանջները ներկայացվեն իրողության շրջանակներում, որը ունենք։ Այդ օրը որ միլիցիաներն եկան մեզի հանելու, մենք իրան կանչեցինք։ Եկավ տուն, տեսավ բոլոր քաղաքացի աշխատողները նստած են, տանից փախավ։ Եթե ազնիվություն կա, մենակ մի բան եմ խնդրում Աստծուց, թող այս կնգակարդինքը հետ գա, ուրիշ բան չեմ ուզում։ Հետո այդ ժամանակ, եթե ես իմանայի 14,000-ով այս բնակարանը ծախվում է, ես քննիչներին եմ ասել, 5 քննիչի ես ցուցմունք եմ տվել, $20,000 բանկում փող ունեմ։ Եթե ես իմանայի ես մարդը 14,000 ծախում այդ բնակարանը, ես ինքս տուն չունեմ։ Այդ 20-ը կտայի իրան, չէ՞ որ այս տունը 37,000-ով է ձեռք բերել։ Ես այդ փողը կտայի, կասեմ Օրկու ջան, առես 20,000-ը, այս տունը 14-ը տուր ինձ։ Այժմյան սեփականատերը Վրեժ Դանիելյանը ընդամենը 1 անգամ է այս 3 տարվա ընթացքում փորձել իր գույքը տիրապետել։ 17 թվականին ու երբեք չի եկել, չի անհանգստացել, չի ասել տանը։ Դուք իրեն ճանաչում եք։ Չենք ճանաչում, ոչ մի տղասել չի ճանաչում, մենք էլ իրենք ուղղակի առանց որևէ ծանոթանալու գա ինքը բնակարանը տեսնի եւ բնակարանի տեղն էլ չգիտի ինքը որտեղ է։ Կադաստրի դոկումենտացիայի մեջ գրված է, որ ինքը բնակվում է Մուշավան 36 հասցեում։ Ես գնացել եմ այնտեղ, հարևաններին հարցրել եմ, ասել եմ, այստեղ ապրող մարդ կա, ոչ ասել, դա ուրիշ մարդու է, որ արդեն 10 տարի է բնակվում է Ռուսաստանում։ Ինչ արել են, թող այդ 4 հոգին այդ գումարը դնեն բանկին, վերադարձեն $14,000, ինչքան է, իմ բնակարանը վերադարձեն են, մենք ոչ մի կոպեկ ոչ տեսել ենք, ոչ վերցրել ենք, ոչ մի բան։ Արտուրի հետ այն սկզբից խոսում էի, 17 թվականի 18-ին, հետո տեսա օգուտ չունի ու ինձ խորհուրդ տվեցին, որ ես հեռախոսով ինչ-որ ավելնորդ բառեր չասեմ, ինքը թարս քննիչների մոտ չներկայացնի ու ես իր այդ չեմ շփվում։ Ես այն ժամանակ, որ Բողդոն ասաց, ես այդ ժամանակ էլ իրան ասի, դու չգիտեք ինքն ինչ է որ տվեց։ Ես իրանից ամեն ինչ հավատում էի։ Ես իրան այն մանկությունից էլ չեմ դավերա չեմ արել, չեմ վստահել։ Տիկին Սուսաննա, ես հիմա այս պահին Տիկին Քնարիկի հետ եմ։ Ինքը ձեզ մի 2 բան պիտի ասի, եթե դեմ չեք։ Ես դեմ եմ, ես ոչ մի բանի չեմ պատասխանում, ես աշխատանքի տեղն եմ։ Իսկ ինչի դու քո տղային աղբորդ Փեսունո այն տղային ուղարկեցիր Ամերիկայի գործանելու, ինձ այսպես քաշեցիք, իմ բնակարանն էլ քո տղան իր անկերների հետ վաճառեց կերավ։ Ինչի համար։ Սուսան, մինչև վերջ գնալու եմ։ Սուսան, Ոչ մի բանի ոչ տեղյակ եմ, ոչ ինչ ես ասում, դու չես բերել, ես տես գրել եմ ամենտեղ, որ դու ես բերել Ամերիկա գնալու համար $40,000 փող են ուզել ինձանից։ Այդպիսի բան եղել է։ Ինչ եմ ամանչում, դու չես ուղարկել քո տղային Արմանին մեկ էլ Վահանին։ Տղատիմ տունը կերել է, ես ամանչեմ։ Ես գրել եմ, քո անունն էլ եմ գրել Սուսան։ Ես սրանց շամանչում եմ,
Մարդիկ հոտողուն չես ճանաչում։ Ո՞նց ես դες բաներ ասում։ Դու ո՞նց ես դες շարանում։ Աղջի ո՞նց է շարանում։ Բա քո թղերին չի եկա մեր տուն $40,000 ուզեց Արմանի հետ։ Չեմ տեսել, ես դες Լավ, անջատի, հա։ Անջատի։ Ձեր տղան իրենց բնականի վաճառքի հետ կապ ունի, սրա մասին գիտեք։ Տիկին Սուսաննա, իսկ ձեր տղան հիմա աշխատում է Պարեկային ծառայությունում։ Ոչ, չի աշխատում, ոչ միտեղ, ես չգիտեմ, ես տեղյակ չեմ, ես գիտեմ կամյանից է, ես իմ երեխուս տեղյակ չեմ։ Ծնողը հնարավոր չի իր տղայի տեղը չիմանա, բայց ես իմացել եմ, ինձ ասել են, որ ինքը աշխատում է Պարետային ծառայությունում, բայց որ բաժնում, ռայոնում, դա չեմ կարող ասել։ Հիմա փաստորեն, եթե ձեր առաջարկած երկու տարբերակներից քաղաքացիական գործով նկատի ունեմ, ընտրելու լինենք, ավելի, այսպես ասած, հարմար է ընտրել խաբեության տարբերակը, որովհետև այդ դեպքում ընտանիքը որևէ պարտավորություն չի ունելու մյուս կողմի նկատմամբ։ Խաբեության դեպքում կողմը, որ անբարեխիղճ է, ըստ էության իր գործակով ստացածը չի ստանում, այլ ի տարբերություն մոլորության, որովհետև այնտեղ անբարեխիղճության տարր չկա եւ սակայն այստեղ խաբեության դեպքում շատ բարդ է լինելու ապացուցել կոնկրետ այս գործարքի կողմերից Վրեժ Դանիելյանի դիտավորությունը, որ խաբեության մաս է կազմում եւ հենց այդ է դրա համար է որ ես կարծում եմ որ այստեղ պետք է եւս մեկ անգամ նյութեր ուսումնասիրեն եւ երկրորդ հիմքը եւս գնահատվի դրա հնարավորությունը, որովհետեւ կարծես թե ավելի մոտ է ներկայացված փաստերը մոլորությանը։ Պետք է ուշադրություն հրավիրեն, որ ամեն դեպքում եղել է, հա, Բաղդասարի տվյալ դեպքում մեղքի բաժինը, կարծում բոլորը գիտակցում են եւ սա հենց այն որ անձամբ ներկայացել եւ ստորագրել է առանց ծանոթանալու թե ինչ է ստորագրում, սա ամենամեծ խնդիրն է եւ գործին ամեն դեպքում խանգարելու է եւ շատ դժվարացնելու է ցանկացած լուծում։ Ինձնից ձեզ խորհուրդ, ճիշտ է, լավ է որ քրեական գործով բողոքարկել եք եւ հույս ունեմ հաջողության կհասնեք եւ իրականությունը կբացահայտվի, բայց եւ այնպես, եթե նույնիսկ մնա այնպես ինչպես կա, կարծում եւս կա տեղ պայքարելու եւ ուղղակի պետք է հաստաբանի միջոցով այս ամենը ճիշտ ներկայացվի եւ հույս ունենանք, որ արդարությունը կվերականգնվի։ Ես պայքարելու եմ, որովհետև դա իմ 48 տարվա աշխատանքս է։ Ինքնարիք, փաստորեն մեր փաստաբանը մեզ մի քանի ճանապարհ հուշեց պայքարելու, այսինքն հույս կա, շանս կա, որ դուք ձեր բնակարանը կարող եք հետ բերել։ Հիմա դուք ինչ եք որոշել, ինչ Ես եք անում։ որոշել եմ մինչև վերջ պայքարեմ, իմ բնակարանը հետ վերադարձնեն Արտուր Մատինյանը իր ընկերների հետ։ Ես ոչ մեկից ոչ մի կոպեկ իմ տղան փող չի վերցրել եւ մենք պատասխանատու չենք Արտուր Մատինյանը ինչպես բնակարանը խաբել է, ստորագրել է, տվել, թող այնպես էլ բնակարանը վերադարձնեն։